Ես նորից միացել եմ, ուրեմն պրոցես ընթանում, արդեն ես ավարտել եմ նկարահանումը։ Իմ գործերի Instagram-ում կտեսնեք, հուսով եմ շուտով կտեղադրեմ ֆոտոսեսիան։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնեմ նաև իր շորիկը, որպեսզի տենց չփոխեմ, առանձին տեսանյութ եմ դնելու հա իմ գործերի Instagram-ում, կարող եք այնտեղ նայել, թե ինչպես է, սենց ինքը սեղ սենց մի հատ գաղտնիք ունի։ Հա, հո, բաց չէր լինելու, աղջիկա, պուպուշ աղջիկա։ Okay։ Դուք տեսել եք այս շորտը մենակ, շորտի հետ գործել եմ մազակալը, էսի տեսել եք։ Շորտի հետ գործել եմ սենց բլուզ, կոճակներով ինքը սենց, և սա եմ գործել փիսիկով, և հուսով եմ կհավանի իմ պատվիրատուն։ Ավելի մանրամասները կտեսնեք, ինչպես նշեցի, իմ հեղինակագործության էջում։ Եթե ինչ-որ մի բան ավելացնի, ուզենա, կգործեմ։ Այսքանը։ Ուզեցա որպես հուշ տնեմ, ցույց տամ ձեզ, փաթեթավորեմ և գրեմ այդ կնոջը, որ կարող է, երբ որ իրեն հարմար է, գալ տանել։ Նապաստակից հրաժեշտ ենք տալի, ասեք adiós, նապաստակ։ Ինքան հավես խաղալիքը, ոնց որ սենց իրեն կգործեմ ու կգործեմ, լուրջ եմ ասում, սենց շատ հավեսն է։ Իր սխեմայի ականջները ուրիշ են, ճիշտ ասած, բայց ես այս ականջները ուրիշ սխեմայից եմ վերցրել, ու երկու անգամն էլ սենց երկար ականջներով եմ գործել ու երկու անգամն էլ սենց վաճառվել է։ Գնում է իր ընկերոջ, նոր ընկերոջ մոտ, չգիտեմ, պատվիրատուի ով է, կհարցնեմ։ Արդեն փաթեթավորել եմ, փաթեթավորումն էլ եմ նկարել, ամեն ինչ մանրամասն իմ հեղինակագործության Instagram-ում կտեսնեք։ Սպասում եմ, երևի առաքում ա ուղարկել, մոտո առաքում ա ուղարկել, կգան կտանեն, տենց։ Կարմրած եմ, այստեղ բաղադրատոմս եմ նկարել։ Նու բաղադրատոմսը որն ա, մեքսիկական տենց վիդեոնի շարք եմ ուզում սկսեմ, որ բանը, այստեղ ներկայացնեմ Մեքսիկան ու դրա համար տենց ինչ-որ մի բան եմ սկսել, տենց առաջի վիդեոն։ Հուսով եմ ամեն ինչ լավ կլինի, ուզում եմ ներկայացնեմ Մեքսիկան, փորձեմ տենց վիդեոներ նկարեմ, տենց, ոնց որ խոստացել էի այս տարվա սկզբից Instagram-ում, հա, այն մարդիկ, ովքեր գրանցված չեն իմ Instagram-ին, կարող են միանալ, չնայած որ այստեղ էլ կդնեմ, ովքեր որ Instagram չունեն, այստեղ էլ կտեսնեն, բայց այնտեղ ավելի մանրամասն, ավելի սենց հետաքրքիր ձևով, հա։ Փորձեմ նաև Insta վլոգ վարեմ, սենց դեմ կարմրած եմ, այսպես կարմրած։ Այ ժողովուրդ, ուրեմն հանձնեցի, ինչպես ասել էի, դա մոտո առաքում էր։ Հա, ուրեմն այդ առաքիչ տղեն սենց նայում ա, մտածում ա, շփոթվել ա, ասում ա, պետք ա փափուկ խաղալիքը բան անեն, հանձնեն, ասում եմ, հա, ճիշտ ես եկել, ու համ մասկա է այդ մոտոյի կասկան ա դրել, համ էլ բանը, այդ մոտոյի կասկան ա դրել, համ էլ սենց դիմակ ունի, տակից սենց բան ա, խոսում ա, չեմ հասկանում, ու ճամփի աղմուկն էլ սենց մոտիկացրել եմ ականջս, ասում եմ, չեմ հասկանում, ասում ա, հասցեն, ասում եմ, հա, 400, մի խոսքով, չասեմ, հա, տենց փողոցը համարն ա ասում 400 քանի, տունը, ու բանը, ասում ա, փափուկ խաղալիք պետք է հանձնեն, ասում եմ, հա, ճիշտ ես եկել, ասում ա, բանը, ով ա սարքողը, ասում եմ, ես եմ, Անի Ագիլար եմ այստեղ ասում, ամուսնուս, որ տենց պաշտոնական հաստատող բան չլինում, ասում եմ Անի Ագիլար, Աննա ազգանունս։ Հետո սենց նայում ա կասկածելով դեմքիս, հետո ասում ա, պետք ա 630 վճարեմ, ասում եմ, հա, ու սենց կասկածելով նայում ա դեմքիս, ասում եմ, այսքան գումար պետք ա վճարեմ, ասում եմ, հա, ճիշտ է, ու նայում ա տոպրակին, ինքը մտածել ա, որ շատ մեծ բան ա, գնի համեմատած, շատ մեծ փափուկ խաղալիք ա, փափուկ խաղալիք ա ասել այդ պատվիրատուն, ինքը մտածել է, որ այդ գնի շատ մեծ փափուկ խաղալիք կարաս առնես, ու ձեռս մի հատ տոպրակ ա։ Ասում եմ, բայց այդքան պետք ա վճարեմ, ասում եմ, հա, ասում եմ, հետո հասկացա, որ ինչ-որ կասկածում ա, բան, ասում եմ, ձեռագործ խաղալիք ա, հա, ես եմ գործել, հելունով գործում ա, բան, դրա համար թանկ ա։ Այդ գին ունի, ասում եմ, հա, ես էլ ասում եմ, ինձ ասեցին փափուկ խաղալիք, ես էլ մտածում եմ այդ գնի մեծ խաղալիք կարաս առնես, այդ ինչ խաղալիք ա, որ այդ գինը ունի, այնպես որ, ասի, այո, տեն այդ կնոջը ուղարկեցի մոտո այդ բանի համարներ, այդ նկարներ, որ եկել տարել են։ Պատմել եմ, այս կնոջ պատմում եմ, ասում է, բանը, ասում է, հա, ասում է, պատկերացնում էի, որ տենց ա մտածելու։ So, շատ ուրախ եմ, հուսով եմ կհավանի, ուզում էր նկար ուղարկեր, նկարեր ուղարկեր, ասի, ճիշտն ասած, չէի ուզում նկարել, ուզում էի իրա ռեակցիան տեսնել, անակնկալ լիներ, եթե հնարավոր է, ուղղակի տոպրակը նկարեք, ես կհաստատեմ էլի, որ վերցրել ես։ Մի խոսքով, տենց ես իրա մոտոն նկարել եմ, այդ կնոջն եմ ուղարկել, որ եկել տարել ա, գումարը ինձ տվել ա, մի խոսքով, արդեն ամեն ինչ լավ ա։ Ուրեմն, հաց եմ սարքում և որոշեցի սպագետի, վաղուց սպագետի չեմ սարքել և վաղուց ձեզ հետ բաղադրատոմս չեմ կիսվել, որոշեցի ձեզ հետ կիսվեմ։ Ուրեմն, խաշում ենք սպագետին, իհարկե, և մեզ անհրաժեշտ ա լինելու սխտոր, սենց էս տիպի չիլի, սենց, նու էս սենց ծածկում ա, սենց մանրացված, հա, սենց խլոպյաներ։ Հեսա, սրանցից։ Տարբեր տեսակ կա, այստեղ նաև ունեմ չիլե պիկին, տեքորս, էսի մի տեքորս կինն ա տվել, էս էլ մյուս տեքորս կինն ա տվել, բայց էս փոքր տեքորս կինը, ինքը շատ սենց համով բաներ ա, նոր բաներ ա սարքում ինքը շատ, իսկ էս մյուս մեծ տեքորս կինը, ինքը ավելի շատ սենց մեքսիկական բաղադրատոմսեր ա։ Մի խոսքով, սա քաղցր ա, սենց սա համ բաների, քաղցրավենիքների բանի վրա են օգտագործում, իր ասելով քաղցր ա, կտեսնենք։ Սի կարաս պրոստը ջարդես իրան, չոր ա։ Եվ մյուս տեքորս կինը սա տվեց, ասեց պիցցաների բանի համար սա է օգտագործում, ու երբ որ բաղադրատոմս իրան ուղարկեցի, ասեց, հա, ինքը սարքել ա սրանից ու սա է օգտագործել։ Այնպես որ սա ու մեկ էլ օգտագործելու ենք համեմ։ Վերջ, այսքանը։ Ուրեմն այստեղ ձեթ ենք լցնում, ես այս անգամ օգտագործել եմ ձիթապտղի ձեթ և սխտորը սենց կտրատում ենք, շատ մանր չէ, և խիստ էլ այդ տված այն չիլին եմ մանրացրել ու լցրել եմ, որ ասացի քաղցրավենիքների համար ա, բայց ոնց որ կծու էր, բայց ոչինչ։ Էսի, էս մի փոքր հատվածը կտապակվի և էսա մի հատ բան լինի, սկսի տապակվելը, ավելացնում եմ սպագետին այստեղ։ Ուրեմն այստեղ լցնում ենք սպագետին և ավելացնում ենք սրա վրա մի քիչ սպագետի ջրից, շատ քիչ, չթափեք լրիվ սպագետի ջուրը, տենց մոռացա սկզբից նշեմ։ Նաև սպագետին ավելացնում ենք մի քիչ սև բիբար աղացած։ Խառնում ենք։ Նաև ավելացնում ենք այդ չիլին, Այստեղ ուրեմն տալս չամոռոս ա ուղարկել Բետոյի հետ։ Es carne de puerco, no? O res? Ոնց որ խոզի միս ա էլի ու բանա, ինքը տենց, չգիտեմ, մեքսիկական խոհանոցի ուտելիք ա ու իրա մեջ կա կարտոֆիլ, բանջարեղեն, գազար, chayote։ Եվ այստեղ արդեն սպագետին։ Սպագետին։ Ասանք համը լավ ա, ինձ թվում ա աղ մոռացել եմ, մենակ ջրի մեջ եմ լցրել աղը։ Հեսա կփորձենք։ Այս մսից հանում ենք մի քիչ, կարտոֆիլ ա այստեղ ու տենց իրա մեջ հյութ ունի։ Ուղղակի հիմա որ հանեմ, սա հյութը բան ա լինել, թափվելու է, դրա համար էստեղից, ժողովուրդ, մի քիչ էսթետիկ չի, բայց դե կարևորը համով ա շատ։ Եվ եկեք փորձենք։ Այստեղ ունենք մանգոյի հյութ, որ մանգո էի առել, վաղուց էր չէի ուտում ու մնացել էր, որոշեցի հյութ սարքեմ, շատ համով է, խիտ ա, բետոն ա սարքել, ճիշտն ասած, ես կտրատել եմ, չէի հասցնում, բետոն տենց աղացել ա բան, ու շատ սենց խիտ ա ստացվել, մի քիչ շաքարավազ եմ լցել, քանի որ այդքան էլ քաղցր չէր, դեռ քաղցր չէր մանգոն, բայց շատ համով ա։ Եկեք փորձենք, տեսնենք ոնց ա սպագետին եղել։ Թվում ա աղ պետք ա լցնեմ ես։ ¿Te gusta espagueti? Համով ա, մի քիչ աղ։ Բետոն, մենք մեր խաղն ենք նայում։ Չի լինի իհարկե դե կծու ա, բայց հաճելի կծու ա։ Se define en carrera de relevo. Llegamos al límite. Ela y el Mono contra Dana y Coque. Preparado. Ոնց է կալում, դե bien. Qué buena reacción del equipo azul. Estaban perdiendo por 3 puntos. Պատրաստեք սպագետին։ Կարող եք մատուցել ինչ-որ մսերի հետ։ Ես ուզում էի ձուկ սարքեի, բայց Բետոն այս միսը որ բերեց, որոշեցի իր հետ ուտենք։ Կարող եք հավ սարքել, չգիտեմ, որևէ ուրիշ այլ, շամպինյոն և այլն։ Ու շատ համեղ ա եղել։ Ինչ-որ տարբերվող մի բան ա, մի տեստ ա։ Պատրաստեք և կիսվեք իմ հետ, արդյոք հավանեցիք, թե ոչ։ Բարև բոլորին։ Ուրեմն այս կոշիկներս, սենց ասած, վաղուց չէի հագել։ Ինքը մի քիչ ոնց որ կեղտոտ երևա բանի մեջ, բայց կեղտոտ չի, ուղղակի իրա խաղերն ա։ Հեսա մի հատ էլ մաքրեմ։ Չէի հագնում վաղուց, քանի որ սենց այս հատվածից սենց կար էր, ուղղակի տենց բացվածք ուներ, չէի հագնում, որ տանեմ ամրացնեմ ու տենց իրան կարել են, ինչ-որ չափով, Սալմո, խելոք մնա։ Ու տենց ոնց որ մի քիչ կհագնեմ ու ամբողջությամբ որ պատռվի, չնայած շատ լավ ամուր են իրանք, ուղղակի այդ մի հատ սենց կար էր, ուղղակի։ Այս կողմն էլ երևի մի քիչ այ սենց ինչ-որ կար էր։ Շատ եմ սիրում ես բատինկեքս, շուտվանից ունեմ իրանց, Լեոն քաղաքից եմ առել ու շատ սենց ամուր են իրանք դեռ։ Վերջապես կարող եմ հագնել։ Սալմոն այստեղ ցելոֆան ա քթել։ Ուրեմն, ես մի թեթև եմ աչքերս քսեմ, և ուզում եմ այստեղ դիմացը բան կա, ֆիթնես կա, ֆիթնես ակումբ ա, գնամ գրանցվեմ, վաղուց եմ որոշել, անդադ չէր ստացվում, չգիտեմ, անդադ հետաձգվում էր, ու ասի, քանի տրամադրվել եմ, գնամ։ Չնայած, որ ասեմ, շատ տրամադրված եմ, չէ, բայց, չգիտեմ, մի տեսակ, որ նոր միջավայր պետք ա գնաս, մի տեսակ սենց բան ես լինում։ Չգիտեմ, անսովոր ա, բայց հուսով եմ լավ կլինի ամեն ինչ։ Գնամ, Մի ամսվա համար վճարեմ ու տենամ ոնց ա լինում, ընթանում, կամ կշարունակեմ, կամ ուրիշ տեղ կգնամ, էլի մոտիկը, կամ տեսնենք։ Ես, ժողովուրդ, շատ քիչ եմ ուտում, ահա որ շատ քիչ ուտող եմ։ Իմ խնդիրը, որ ես, օրինակ ասենք, այս պահին շարժման մեջ չեմ, եւ որ ես Հայաստանում էի, շատ նիհար էի։ Հայաստանում շատ էի քայլում, դուրս գալի, տենց, իսկ էստեղ տանն եմ։ Տանն էլ, օրինակ ասենք, այս պահին այդ բանի ապարատ ունեմ, քայլելու, բայց ծալած է, քանի որ տեղ չունենք դնելու։ Հուսով եմ մեր զալը շուտ կլինի, արդեն իրա վերևի այդ բալկոնը կծառայի որպես այդ հանելու ենք, ծածկ ա լինելու այնտեղ, այս մյուս բալկոնի նման։ Տենց ծածկի նման տեղ ա լինելու ու տենց այդ մեքենան կհանեմ ու բան կանեմ։ Տենց մի հատ ցելոֆան կառնեմ, որ վրեն գցեմ, որ չփոշոտվի բան, բայց ոնց որ բաց կլինի էլի, ու բան կանեմ, կպարապեմ։ Հետո մի տեսակ հարմար չի տանը, չգիտեմ, չես տրամադրվում տանը, առել եմ կովրիկ, բան տենց ունեմ, բայց չեմ կարողանում տրամադրվել։ Չգիտեմ, բայց որ տենց գնամ, հուսով եմ կստացվի։ Ուզում եմ մի քիչ փոփոխություն մտցնեմ իմ կյանքում։ Տենց, էսով ա ինձ նամակ գրել։ Տենց։ Ես էլ էստեղ մի քիչ կոֆե ունեմ, չարազ ունեմ, ասի աչքերս մի քիչ քսեմ։ Իմ հայելին։ Եվ դուրս գամ։ Հուսով եմ պերերիվ չեն գնացել։ Ես որոշեցի գնամ, իրանք էլ պերերիվի ժամ։ Պերերիվի ժամին, Անին, ես տենց եմ, միշտ որոշում եմ պերերիվի ժամին գնամ։ Չէ, բայց որոշել եմ, ժողովուրդ, որոշել եմ, որ վերջ, պետք ա գնամ։ Այո։ Всё։ Ուրեմն երեկ այդ կինը, որ խաղալիքը հանձնել էի, գրել էր, որ իր աղջիկը շատ-շատ հավանել ա բանը, խաղալիքը, տարված ա, արդեն շորերը, նկար էր ուղարկել, շորերը փոխում էր, ու ես էլ շատ ուրախ եմ դե իհարկե։ Շոր նման մի բան։ Շատ ուրախ եմ իրոք, որ օրինակ իմ խաղալիքները երջանկացնում են, ուրախացնում են պուճուրներին մանավանդ։ Այսօր ուրեմն գամ, մի հատ վիդեո պետք է նկարեմ։ Ինչ չոպիկներ պետք է բարձրացնեմ, այստեղ չունեմ։ Կամ էլ մի հատ առնեմ այստեղի համար։ Այս կոսմետիկաս այստեղ եմ բերել, որ այստեղ եմ լինում ու հարմար է այստեղը, որ բան անեմ։ Տենց ձեռի տակ վերցնեմ ու քսեմ։ Հիմա սև մատիտ։ Այստեղ։ Ես ներողություն եմ խնդրում բոլոր այդ դիմահարդարներից, պրոֆեսիոնալ։ Ունենք այն, ինչ ունենք։ Ես ավելի շատ սիրում եմ դեմքի խնամք տանել, քան օրինակ դեկորատիվ կոսմետիկա օգտագործել, ճիշտ ասած։ Չգիտեմ ինչի, եղել է պահեր, որ օրինակ, ասենք, հետաքրքրությունը առաջացել, գնել եմ, բան, հետո զգացել եմ, չէ, իմը չի, կոսմետիկա օգտագործելը։ Ես սիրում եմ աչքերս ընդգծեմ, հա, տենց շատ դեմքիս, անգամ տանալնի ես վերջերս չեմ քսում, չգիտեմ ինչի։ Երևի զուտ եմ պատճառը, որ մեկը մի տեղ է, մյուս մի տեղ է։ Նայեք ինչ արեցի, սաղ քսեցի։ Չգիտեմ, ժողովուրդ։ Ուզում եմ մազերս երկարի, շուտ։ Ուզում եմ, եւ որ երկարի, երևի էս հայլայթները հանեմ, ու մուգ է, ավելի շատ իմ մազերի, բնական մազերի երանգի ներկեմ մազերս։ Գնա մի քիչ նիհար եմ։ Մի քիչ, մի քիչ, մի 10 կիլո։ Տենց կամ ավել։ Իմ մեքսիկական իմ մշտական տուշն է և վրայից, ճիշտ ասած, սա էլ է վերջացել, էսի Terramar ֆիրմայի տուշն է, բայց ոնց որ վերջանալու վրա է։ Իմ շուտվա մշտական։ Ինքը սենց շատ թաց, ոնց որ էնի խտացնում է, սա էլ երկարացնում է։ Սա գնամ ես դրանք մաքրեմ։ Եվ այստեղ ունեմ, այ, էսի աչքերի տակի կրեմը։ Այստեղ ունեմ, ուրա, էսի բան, Natura ֆիրման է, էսի, այդ վերջերս դուրս է գալիս արդեն, սկզբից դուրս այդքան չէր գալիս, բայց հիմա ոնց որ դուրս գալիս է։ Ահա, այստեղ ունեմ բան մատիտ սենց, սուրմա, կրիչ, որ ոչ մի ձև ես չեմ կարողանում իրան ճիշտ օգտագործեմ, բայց այդքան տենց դուրս չի գալի, քանի որ ղոզվում է ինքը, ես կուզենայի սուրմայի նման էր եղել, տենց հստակ մնացել էր, բայց ինքը սենց շատ մատիտի նման տենց լողոզվում է։ Այստեղ ունեմ Բիզուից բան, կոռեկտոր և նաև բանից ունեմ կոռեկտոր։ Ուր է։ Չկա։ Մի հատ էլ պետք է բանից լինի կոռեկտոր։ Չկա։ Բա ուր է։ Natura ֆիրմայից։ Չգիտեմ ուր է։ Երևի ներքևներում է, չգիտեմ։ Տենց։ Այլի չկա։ Okay։ Այսքանը, իմ մեյքափը այսքանն է, ժողովուրդ։ Ես քան տրամադրվել եմ դուրս գամ գնամ, տենամ բաց է, եթե չէ կսպասեմ բանի լանչի ժամը անցնի նոր։ Նորից կգնամ, չեմ փոխվի։ Հետո կգամ վիդեո եմ ուզում անեմ մի հատ, հետո էլ ինչ, մի բան պետք է գրանցեմ, գրեմ այստեղ, երազների մեկնությունից երազ եմ տեսել, պետք է սենց գրանցում եմ, նայեք, իմ երազները սենց գրանցում եմ։ Եթե ունեք հետաքրքիր երազներ, ուզում եք մեկնություն տրվի, Աստվածաշնչյան մեկնությունն ա տալիս, գրեք, ես հղումների կամ բաների մեկնաբանության բաժնում լինք կդնեմ, այդտեղ Facebook-յան էջ ա, դուք կարող եք մտնել այդտեղ, ձեր երազը դնել ու մի շաբաթվա ընթացքում ձեր երազը մեկնությունը քննարկվում ա ու ձեզ մեկնություն ա տրվում։ Այնպես որ եթե ունեք հետաքրքիր սենց վառ երազներ, ուզենաք տենց ձեր երազները մեկնվեն, գրեք։ Կամ եթե ուզում եք, անձնական կարող եք ինձ հետ կապ հաստատել, ես կարող եմ դնել խմբում, ոչ թե այդ խմբում Facebook-յան, այլ փակ խմբում, որ մասնակցում եմ, ու այդտեղ քննարկվի, հա։ Եվ մի բան էլ էի ուզում ասեի։ Սպասեք հիշեմ։ Հա, հիշեցի։ Ուրեմն, ես սկսել եմ իմ Instagram-ում վիդեոներ տեղադրել ու գուցե այդ վիդեոները YouTube-ում չլինեն, քանի որ այնտեղ հայտնի երգեր կան, բան, այստեղ մոնետիզացիայի պատճառով տենց չեմ ուզում էլի տենց փակվի, չգիտեմ, մի խոսքով բլոկ անեն էջս։ Դրա համար այնտեղ ավելի սենց կփորձեմ ակտիվացնեմ, դուք էլ եթե Instagram ունեք ու ինձ միացած չեք, միացեք Instagram-ում, Հղումները նկարագրության բաժնում են յուրաքանչյուր տեսանյութի տակ։ Կարող եք միանալ։ Նոր տեսանյութ եմ դրել, մի քանի հատ երևի այս վիդեոն որ լինի, արդեն վլոգը որ լինի, արդեն մի քանի հատ կլինի, ու այստեղի Մեքսիկայի պահով ուզում եմ տենց նոր, ինչպես որ տարվա սկզբից խոստացել էի, հա, ուզում եմ տենց նոր տեսանյութեր դնել Մեքսիկայի թեմայով եւ այլն եւ այլն ու ավելի շատ սենց մեքսիկանացնել, մեկ հայկական, մեքսիկական տենց ընտանիքի, տենց տարբերությունները, նմանությունները, տենց կարճ վիդեոներ գուցե լինեն, հետաքրքիր, զվարճալի ինչ-որ չափով, տնային ինչ-որ սենց եռուզեռի հետ կապված, հա, տենց որոշ բաներ եմ մտածել, այնպես որ միացեք իմ Instagram-ին, Ani in Mexico։ Իսկ ես սենց ինձ հավաքեմ ու գնամ։ Всё, գնացի։ Ես մի քիչ ճիշտն ասած զգում եմ, որ նստել եմ, սենց բան եմ արել, սենց հայլին կեղտոտ է։ Հայլին միշտ կեղտոտ է լինում, օքեյ։ Սենց ոնց որ բանը, մի քիչ փորս նստել է, քանի որ այս վերջերս չեմ օգտագործում բան, քաղցր, քաղցրավենիք չեմ ուտում, գազիրովկաներ չեմ խմում, չիպսեր, չգիտեմ, տենց չուրոս մուրոս, տենց բաներ չեմ ուտում, պաղպաղակները, բանը, տենց ֆրապեներ, չգիտեմ, երևի զգացել եք, որ չենք առնում, տանն էլ հազարից մեկ կարող ա սարքեմ, տենց ինչ-որ խմորեղեններ, մենակ տան եղածը, նե շատ քիչ կտոր եմ ուտում, որ հազարից մեկ, այնպես որ օգուտ տալիս է հիմա, որ ստացվի գնամ ֆիթնես, ես էլ էս օրիորդի նման այստեղ կտեղավորվեմ։ Չէ՞ մի էլ։ Ո՞յ սիրուն ացուկներին, պուպուսիկանի մի քեզ աղջի։ Լե։ Հայլը մեջ ինձ ան։ Չէ՞։ Չէ՞ սիրուն ացուկը։ Հա, ¿qué pasó? Всё, գնացի։ Ես եկա տուն։ Դե իհարկե, ես պետքա լանչի ժամին պետքա գնայի։ Չէի մտածում, ես չգիտեմ, որ ժամը լանչի ժամ է։ Ախ, չգիտեմ, ջուր խմեմ։ Տենց։ Հեսա մի հատ նայեմ, իրանց ժամերը մի հատ էլ։ Ու լանչի ժամ չկար գրած։ Այ, բայց տենամ գուցե ինչ-որ միտեղ թաքնված կա։ Գրած էր առավոտ ժամը 7-ից մինչև իրիկուն ժամը 7:30 բաց է։ Լանչի ժամ։ Դրա համար տենց ոնց որ գնացի, ես մտածեցի գուցե հերթով։ Բայց դե կարմրած տուն եկա, գնացի Del Sol, մի քիչ ֆռացի, ասի դուրս եմ եկել, դուրս եմ եկել, գնացի Del Sol, ֆռացի ու հետ եկա տուն, բայց հեսա մի քիչ հետո լանչի ժամը անցնի, ժամը 4 անց։ 5-ի կողմերը կգնամ, իրիկունը կգնամ։ Ժողովուրդ, գնացի արդեն։ Այդ աղջկա հետ խոսեցի։ Վաղը գնում եմ։ Իրիկունը։ Առավոտները մի պահ կգնամ սենց իրիկունները, հետո եթե ստացվի առավոտներն էլ կգնամ, ուղղակի իմ հարմար ժամը ինքը ասեց ֆուլ եմ, չունեմ, տենց կամ շատ շուտ պետք է գնամ, կամ էլ տեսնենք ոնց կանեմ։ Հələ մի հատ գնամ վաղը, հա, մեկ էլ խի հենց այդ ժամին, վաղվա ժամին, քանի որ ինձ իրանք ուրիշ բաներ են անում, այնտեղ ինչ-որ սպինինգ բան մի խոսքով, ու ինձ կարդիո է պետք, որ ես շարժվեմ։ Okay։ Всё։ Okay։ Արդեն վերջ։ Վաղվանից գնում ենք։